Ողջույն բոլորին, այսօր կխոսենք նոր հետարքիր խաղի մասին, որի մասին ես արդեն ունեմ post մեր Telegram-յան ալիքում արած, այսօր եմ արել ցերեկվա.com bravel game get fun կայքի domain-նա, կայք շատ հետարքիր է եւ խաղը իրանից ներկայացնում, որտեղ մենք գնում ենք պերսոնաժներ եւ այդ պերսոնաժները մեզ գումար են բերում, ասեմ որ շատ արագ ոնց որ նո մարքեթինգային համակարգը ստեղծված է նենց որ մեր գումարները շատ արագ են դուրս բերվում, այսքան շատ կարճ ժամանակում կարանք արդեն պլյուս դուրս գանք եւ կայքում կան մի շարք բոնուսներ, որոնց մասին ես կխոսեմ հիմա, գրանցվելուց մենք ստանում ենք նվեր 10 ռուբլի, կանխիկացման վրա նվեր ստանում ենք 1 ռուբլի, միանգամից հա գրանցվելուց հետո, առաջին ներդրումի ժամանակ ստանում ենք պլյուս 100% նվեր մեր ներդրած գումարի չափից, այսինքն օրինակի համար եթե մենք կատարեցինք 100 ռուբլի ներդրում, ստանում ենք 200 ռուբլի բալանսի վրա, նո ներքին բալանսի վրա, հա, եւ կանխիկացում կատարելու համար պետք է կատարել ներդրում ընդամենը 10 ռուբլի կամ ավել, կամ ամենօրյա բոնուս, ամենժամյա բոնուս, խնդրեմ եւ գրանցվելու լինքն եմ ես միշտ թողնում, քանի որ ամենաառաջինը իմացողները միշտ մտնում են, գրանցվում են, ներդրում են կատարում կամ անպայման չի, նո կայքեր կան որտեղ անպայման չի ներդրում կատարել եւ դաժե առանց ներդրումների աշխատում են գումար, հեսա Brawl Stars մտնում եք եւ ասեմ նաեւ որ ամեն հրավերի համար, այսինքն մի հոգու դուք հրավիրեցիք, ստանում եք 1 ռուբլի նվեր բալանսի վրա, որը կարող եք ծախսել եւ ստեղ պերսոնաժներ գնել եւ իրենք էլ արդեն բերում են ձեզ գումարներ։ Հիմա ես ձեզ ներկայացնեմ պերսոնաժները, ռեգիստրացիա եք լինում, ռեգիստրացիայի ժամանակ նշում եք նաեւ ձեր Player դրամապանակը, որով արդեն ներդրումներ եւ կանխիկացումներ եք կատարելու եւ դրանից հետո արդեն ընտրում եք, հա, որ պերսոնաժներն եք ուզում գնել, օրինակ Spike-ը արժի 100 սերեբրո, 100 սերեբրոն ստեղ 1 ռուբլիա, այսինքն հետևաբար 1000 սերեբրոն դա 10 ռուբլիա, 10000 սերեբրոն 100 ռուբլիա ու այդպես շարունակ։ Ամենաթանկանոցը General Gavs-ն է, ինքը արժի 1000 ռուբլի, նո այսինքն ստեղ ինչքան է 100000 սերեբրո։ Ես հիմա ունեմ մի հատ Amber, որ արժի 250 ռուբլի, 3 հատ Leon, որոնք արժեն 50 ռուբլիներ, մի հատ 10 ռուբլիանոց Varon եւ 17 հատ Spike։ Так, ստեղ կա մրցույթ, կարակ մարդկանց հրավիրեք եւ եթե ձեր հրավիրած մարդիկ ակտիվ լինեն, դուք ստեղ մասնակցում եք եւ նաեւ կարող եք վաստակել հավելյալ գումարներ։ Հիմա ասեմ, որ կայքը բացվել է 2 օր առաջ, նո երկրորդ օրն է այսօր գնում, շատ լավ է դա։ Այսինքն մենք առաջիններից ենք, ովքեր իմացել են այս կայքի մասին եւ ներդրում են կատարել կամ գրանցվել են, չգիտեմ, եւ պերսոնաժները գնում եք ուղղակի ու սկսում եք արդեն վաստակել գումար։ Եվ վաստակած գումարը արդեն կարող եք կանխիկացնել վերոնշյալ արդեն ձեր Player դրամապանակում, որը դուք նշում եք ռեգիստրացիայի ժամանակ։ 47 ռուբլի 53 կոպեկ, հիմա ես կկանխիկացնեմ, սխում ենք զակազած վիպլոտու, մի քանի վարկյան սպասում ենք եւ գրածա որ գումարը վճարվել է։ Հիմա մտնենք Player եւ սխում ենք իստորիա, կարող ենք տեսնել որ 47 ռուբլի Brawl Game կայքը վճարում է, ամեն ինչ նորմալ է, շատ ինձ դուր է գալի կայքը եւ ընդհանուր իր այս ֆունկցիոնալը շատ հետարքիր է, բոնուսներ, չգիտեմ, ռեֆերալ կեն կա շատ հետարքիր եւ բավականին արդյունավետ է, կարակ օգտագործեք եւ վաստակեք հավելյալ գումարներ։ Եվ երիտե վերջ, այսքանով ավարտենք տեսանյութը կապված այս խաղի հետ, ում հետարքիր կլինի կարակ գրանցվեք մեր լինքով, որը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Հաջողություն։